Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն, օր օգոստոսի 22։ Որովհետև մարդկանց բարկությունը քեզ համար փառք կդառնա, ավելորդ բարկությունը գոտիի պես կկապես։ Սաղմոս 79-րդ գլուխ 10-րդ խոսք։ Ամբարիշտ մարդիկ բարկությամբ լցված են։ Նրանց բարկությունը մենք պետք է համբերությամբ տանենք որպես մեր կոչման նշան և նրանցից մեր բաժանման լինելու վկայություն, որովհետև եթե մենք աշխարհից լինեինք, աշխարհը կսիրեր իրենը։ Մեր մխիթարությունն այն է, որ մարդու բարկությունն անգամ ի վերջո ծառայելու է Աստծո փառքին։ Երբ ամբարիշտները իրենց բարկության մեջ խաչեցին Աստծո որդուն, նրանք առանց գիտակցելու կատարում էին աստվածային նպատակը, և հազարավոր այլ դեպքերում էլ ամբարիշտների ինքնակամ ու չար կամքը նույն կերպ ծառայում է այդ նպատակին։ Նրանք կարծում են, թե ազատ են գործում, բայց շղթայակապ բանտարկյալների պես առանց գիտակցելու իրականացնում են ամենակարողի որոշումները։ Ամբարիշտների նենգ ծրագրերը շրջվում են նրանց իսկ դեմ, տանելով նրանց դեպի պարտություն։ Նրանք գործում են ինքնակործման ձևով և խափանում են իրենց իսկ ծրագրերը։ Նրանց բարկությունից ոչինչ չի կարող դուրս գալ, ինչը մեզ իսկապես կարող է վնաս պատճառել։ Երբ նրանք այրում էին նահատակներին, խարույկից բարձրացող ծուխը կրոնական կողմնակիցներին ավելի մեծ զզվանք էր պատճառում, քան որևէ այլ բան։ Միևնույն ժամանակ Տերը սանձ և շղթա ունի թշնամիների համար։ Նա զսպում է թշնամու առավել կատաղի բարկությունը։ Նա նման է ջրաղացպանի, որը զսպում է առավել ջրի հոսքի մեծ մասը, իսկ այն ջուրը, որը թույլ է տալիս հոսել, օգտագործում է իր անիվը պտտեցնելու համար։ Ուստի եկեք չհառաչենք, այլ երգենք. ամեն ինչ լավ է, որքան էլ որ ուժգին փչի քամին։